Դարիվա ջույն սիրելի հայրենակիցներ ես uzում եմ այսօր անդրադառնալ 3-վա հունվարի 15-ին տեղի ունեցած ուրեմն ակցիայի մասին, որը իրականացվել է չհասած Գյումրի ազատանի յուղի մոտակայքում։ Ուրեմն ասեմ, որ իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնությունը իմ գլխավորությամբ իհարկե մի քանի հոկով, երբ ես որոշեցի, որ պիտի Մասկեն Մանուկյանի Շարասյունը ճահաստ ներ Գյումրի մենք որոշեցինք այո խոչընդոտել մեքենաների ճանապարհը դեպի Գյումրի։ Իհարկե դա եղել է օրենքի համաներում, չի փակվել գլխավոր ճանապարհը, այլ փակվել է միայն Շարասյան մեքենաների ճանապարհը կանգնելով մարտիկ մեքենաների դիմաց։ Սակայն գտնվեցին սադրիչներ, որոնք Պորտրետցին սատրանքի միջոցով ուրեմն խաբանել մեր խաղաղ ազատ ակցիա։ Գյումրեցիներին, Շիրակցիներին եւ առհասարակ հայազգին, ովքեր ես գրում եմ, որ պիտի միчее վերջ դուլջտայք մուտքը դեպի Գյումրի, այո, համաձայն են, բայց այնտեղ եղել են դեպքեր, որի մասին ուզում եմ, որ դուք գիտենաք, թե ինչն է պատճառը եղել, որ մեենք թողել ենք։ Նախ ասեմ, որ Վազգեն Մանուկյանը, որ մեքենայի մեջ որ նստած էր եղել, մարտիկ տեղեկացրեցին, որ Վազգենը գտնվել է մեքենայի հետևին նստարանին, ապակած վիճակում, որ իրեն չտեսնեն, եւ այդ ժամանակ ինքնազգացողությունը վาดացել է իբր, եւ նա նույնիսկ որបիսի շակառը կամ ճնշումը շատ չբարձրանա, Երևի կամել վախից միզել է տակ։ Ես չգիտեմ այս տվյալները իրական են թե չէ, ամեն ամեն, ամեն այնտեղպես այդպես մեզ ասացին, որբիսի մենք խնդրեցին որ թույլ տանք մեքենան միայն Վազգենի մեքենան դուրս գա շրջափակումից։ Եվ ոստիկանության ուղեկցությամբ համաձայնեմ ելել, որ մեքենան Վազգենի այդտեղից դուրս կա։ Մնացած մեքենաները ելել են ռոշ ժամանակ շրջափակման մեջ եւ հետո թույլ ենք տվել մի փարս պատճառով, որովհետեւ սադրիչների կատարած գործողությունների արդյունքում այդտեղ կարող էր լինել արունա հեղություն, որը բնականաբար մենք թույլ չեն կարող տալ։ Նույնիսկ ուզեցել են շրջել մեխանաները Շարասյան եւ այդտեղ կհպատկերացնեք, թե ինչ կկատարվեր, եթե մենք մի փոքր zgon չլինեինք, որովհետեւ մեր նպատակը եղել է uğագի արկելափակել իրեն ճանապարը դեպի Ղումրի։ Ես պիտի ասեմ Վազգեն Մանուկյան եթե դու որ եթերով ասում ես այդեղ կանգնած բոմժերը որոնք իմ քայլակաների կողմից գունարներ են ստացել առաջի բոմժը հոտկից գլուխ դու ես մեկ երկրորդը եթե դու massayapar ներեգություն չխտրես բոլոր ճիրակցիներից հյումրեցիներից եւ չհիմնավորես ով է փող տվել եւ ինչի համար է փող տվել Ապա, ვისտայծում եմ եւ խոստանում եմ։ Սա քեզ համար մեծ անակնկալ լինելու։ Նորից եմ կրկնում, ունենք տեսանյութեր, որոնք նպատակահարմար չեմ գտնում հրապարակել ամացանցով։ Ուզում եմ խոսքս ուղղել Սագատելյան Իշխանին։ Իշխան։ Ասենք դուք մտածում եք, որ այդեղ կանգնածները турքեր են։ Ինչի վախեցար մեքենայից չի ճար։ Ապա գին մի փոքր պատուհանի ծած հարց ունենք տալու հարցին պատասխանեք ծածում ենք ճանաբարը գնացեք ինչի չարեցիք դուք այդքան վախեցած եք ինչի խոհենք թուրք չենք չենք կարող ցեզ այդ միասին երկու երկխոսել երկու րոպենտ ամենը կամ այդ որ դուք ինձ խոստացաք մեքենայի միջից зерկի ուրեմն espèce կոմբինացիաներով որ ինձ կզանգեք ինչի չզանգեցիք Զարատելյան Իշխան Ես ասեմ որ որ կուսակցությունը որ դու ներկայացնում ես դաշնակցությունը Դաշնակցության շարքերում ես ունեմ շատ ինձ հարազատ մտերim ին մարդիկ ում եթե ապրել եմ ես քաղաքում շարունակելու եմ ապրել Ինչի է քևերի եւ սպիտակների մեջ կարելի է արդյոք Ինչի համ արյունեցին ջեր ուզում որ դուք մտնեի Ջմռի սա քաղաքական չէ սա քաղաքացիական է որովհետև ձեր араց երրորդյա սյուքի ժամանակ ձեր հանրահավաքը որի ընտանգում ենջում էր երջերաշտություն 21։ Չգիտեմ, մի քուցե նույնիսկ ողարել եք։ Դուք սա բարոյական է համարում, դուք որ ասում են բոլոր ձեր կուսակցական անկեներով։ Սա բարոյական է։ Արհամարել մեր զինվորների ողբնու վիշտը, արհամարել որդեկորուշ մայրերի վիշտը։ Սա բարոյական է համարում դուք։ Ոչ։ Եվ նորից եմ կրկնում, այս ու հետ Քյումրեցի, Շիրաքսի ասելուց առաջ, լավ խելքներդ գլուխներդ հավաքեք։ Դուք պահանջում եք երկրի վարչապետի հրաժարականը։ Երկրի վարչապետը դա Հայաստանի հանապետության յուրաքանչյուր քաղաքացին է, ժողովուրդը, ովքեր ցայն են տվել։ Եվ դուք նախピտի պահանջեք ժողովրդի հրաժարականը, եւ հետո կարողanak ձեր գործողությունները տանել առաջ։ Այլապես Ոգչե կարող մեր ժողովրդի անունից կամ առասարակ մեզ ներեցնենք ու փորձենք ձեր ճղճիմ գործողություններով հեղաշրջում կամ հեղափոխություն իրականացնել Հայաստանի հանրապետությունում։ Եթե դեմ եք, խնդիր չկա, ոգչե ոչ մեկ իրավունք չունի ձեր քարտիկին հագարակ գնել։ Բոլորն ունեն իրենց քարտիկները, ցանկայն սա լինելու է միայն արտահերթ խորհրդարանական ընտրությունների միջոցով։ Հարգելի patjarով ես այսօր չեմ հրաπαրակում անուններ, ովքեր կազմակերպել են, ուրեմն Վազգեն Մանուկյանի եւ իր համախոների հราวերգը Գյումրի։ Քանզի այդ մարտուն հարգել եմ եւ հույսով եմ, որ նա սղալ որոշում կայացրեց հราวիրելով հիմա կոնը այս բայն Վազգեն Մանուկյանին Գյումրի։ Նույնիսկ չեմ ուզում խոսել այն մարդկանց մասին, ում թեթև зерկով, համայնքապետերի թեթև зерկով դալիջում նստած 3-400 հոգի մարդկանց գումարներով ելնել, նստե զերելեն եւ իմիտացիա են ստեղծել, որ տեսեք իչքան մարդ կհավաքված։ Շիրագի մարզը, առհասարակ Գյումրի քաղաքը ունի 80000 բնակչություն ոչ թե 3-ից 400 հոկի։ Եվ ասեմ, որ այս եր հանրահավաքից հետո դալիջ դիսկուրս կալուց դուք տեսաք որ այնտեղ մարտիկ կանգնած իրենց ժողովությունն էին փոխանցում ծես։ Եվ նորից եմ կրկնում, սրանից հետո Գյումրի, Շիրակ, ասելիս, zgon կածեք։ Մենք մենակ ասողներ չենք, ասում ու անում ենք։ Համացանցում մի 2-3 գրառում տեսա Արտյոմ Թումանյան անձի հետ կապված։ Այնտեղ ինչ որ մեջբերումներ էին այ ու արվել, ասեմ ցես, որ այդ ամեն ինչը ինչ որ դուք գրել եք, բոլորն իրականության հետ համապատասխանում է։, է. Այո, Արտյոմ Թումանյան ես վերջի 10 տարիների ընթացքում 7000-ից ավել ազատամարտիկներ, զոհվածների ընտանիքի անդամներ Верչի քարորիապատերազմի մասնակիցներին եւս հասարակական ապավենտանիկների երեխաներին ծնողազուկներին բոլորին համար եղել է բարեկուտ։ Այո, բոլորին տրվել է անվճար ուղեգրեր, որոնք գնացել հանգստացել են Սև ծովի ափին։ Միտեսա հանցագործությունը, որ դուք շահարկում եք։ Հա ճիշտ է մարը, էլի եմ անելու։ Եթե որ այս ամեն ինչը կխաղացվի, արդյոք Թումանյանը կզբաղվի այն գործով, ինչով որ մշտապես զբաղվել է։ Հկած ունեմ ամենահետաքրքիր ձեր շահ հարգած մարզբետի աթորի վերնելու առ հասարակ աթորների ու քաղաքական ворևիցե պաշտոնների վրա ով կարող է ինձ հետ պահի իմ սկզբունքներից 25 տարի առաջվանից ես իմ անձը տվել եմ իմ հայազգին ծառայել եմ իմ հայազգին ծառայել եմ իմ քաղաքին եւ շարունակելու եմ ծառայել։ Սիրելի հայրենակիցներ այսօր ոսում եմ որ դուք որը կապված է Շիրակի մարզի 62 կերևարված մեր հերոս տղաներին։ Այս ամենին չտեղի է ունեցել միտումնավոր։ Ալիևի հետ ունեն պայմանավորվածություն, որ ביսի չհանձնեն մեր կերևարված տղաներին, որովհետև բոլոր 62-ը տեսել են թե ինչպես են իրանք հայտնվել գերության մեջ, միևնույն է նրանք հայտնվելով ազատության մեջ, գալով իրենց տները, պիտի բոլորին Որս հասանելի լինի թե ինչ է տեղի ունեցել եւ դրա համար այսօր ամեն ինչ անում են որ երկարացնեն ղերիների մուտքը դեպի Հայաստանի Հանրապետություն։ Ես պետք է ասեմ որ սա երկար չի տևելու։ Այս մտակա 1 ժամ 10 օրվան տակում մեր բոլոր հայրենակիցները, մեր հերոս ծղաները գալու են տուն։ Միևնույն էս այս ամենինջի համար պատասխան տվող պետք է լինի։ Եվ ոսում եմ մի քանի բտամիտներին բացադրեմ որ նորից եմ կրկնում ինձ համար արտոնյան քաղաքական գործիչ գողություն ունի եթե parzvi մեկը կparzi մեկը կապացուցի թե այս դավաճանությունը հողեր են ծախել հողեր են առել Ո՞վ է տավաճանը, ո՞նց են հանձնը, ի՞նչ են արել, թող դուրս կան massayabar արդահայտեն։ Եթե կպարզեն, կապացուցեն, որ դրանց մեջ կան մարտիկ, դա կլինի սովորական զինվոր գեներալ, թե վարչապետ, միևնույն է՝ պատասխան են տալու բոլորը։ Առաջինը ինք կողմից են ստանալու այդ հակահարվածը։ Թող որևից է մեկը չփորձի ասել, որ ეს ամեն ինչը քաղաքական հենքի վրա է տրված։ Ոչ, սա քաղաքացիական է։ Սա լինելու է շարունակական։ Հևերջում պիտի ասեմ, որ սիրում եմ իմ հայազգին, սիրում եմ բոլորին։ Հպարտանում եմ, որ հայ եմ, կրկնակի հպարտ եմ, որ յումրեցի եմ։ Քաղաքություն բոլորիս ընտանիքների